Դուք գիտեք, որ այս կառույցը ունի ակրեդիտացիա, ենթարկվում ենք մենք միջազգային ակրեդիտացիայի։ Ամբողջ աշխարհում այս կառույցները ՄԱԿ-ի կողմից, ՄԱԿ-ի կողմից ընդունված Փարիզյան սկզբունքների հիման վրա ենթարկվում են ակրեդիտացիաների։ Մենք ունենք միջազգային Ա կարգավիճակը, որը Հայաստանի մարդու իրավունքների հաստատություն ունի 2006 թվականից։ Ես այն ժամանակ դեռ հիշում եմ, աշխատում էի մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմում եւ պարոն Արմեն Հարությունյանի ժամանակ, որքան մեծ ցնծություն էր մեզ համար, երբ մենք այս կարգավիճակին հասել էինք եւ մինչեւ հիմա էլ սա, այսպես աչքի լույսի պես պահում ենք այս կարգավիճակը։ Ինչու՞, որովհետեւ դա հնարավորություն է տալիս ընտրվել եւ ընտրել ղեկավար մարմիններում միջազգային կառույցների մեր մարդու իրավունքների հաստատությունների։ Իսկ մենք այսօր տարբեր մարմինների ղեկավար կազմերում ենք։ Դա հնարավորություն է տալիս ելույթներ ունենալ այն վայրերում, որտեղ իրավունք չունեն Բ կարգավիճակ ունեցող մարմինները, օրինակ Ադրբեջանի մարդու իրավունքների հաստատությունը։ Ես հրապարակել էի զեկույցը մարդու իրավունքների խորհրդին ուղղված տեսաուղերձը, օրինակ նրանք իրավունք չունեն դա անել։ Նրանք ինչպես են անում, կառավարության միջոցով, որովհետև համարվում է, որ նրանց ինֆորմացիան հավաստի չէ, ավելի լավ է իրենք աշխատեն կառավարության հետ, միջազգային կառույցները։ Իսկ մեր դեպքում առանձին մենք ունենք հնարավորություն ներկայացնելու։ Դրանից բացի սա հանգեցնելու է մեր դեմ իհարկե գործընթացի ակրեդիտացիայի վերանայման պրոցեսի։ Ես ասեմ ձեզ ավելին, Ադրբեջանի մարդու իրավունքների հաստատությունը մեր դեմ բողոքներ է ներկայացնում շարունակաբար միջազգային կառույցներին, եւ եթե Ա կարգավիճակը չլիներ, հնարավոր է միջազգային կառույցները հաստատեին, համաձայնեին իրենց հետ։ Օրինակ, իրենք այս վերջերս զեկույց են ներկայացրել միջազգային կառույցներին, մեկին, որի համաձայն ասում են, թե երբ Ադրբեջանի գերիները եղել են Հայաստանում, ես իբր թե անձամբ այցելել եմ քրեա կատարողական հիմնարկ, իրենց հետ կոպիտ եմ խոսել, եւ երբ իրենցից մեկը իրենք ուզել են ինձ հետ առանձին հանդիպել, ես մերժել եմ առանձնազրույցը, մերժել եմ։ Սա բացարձակ իհարկե չի համապատասխանում իրականությանը, սուտ է։ Բայց եթե օրինակ մեր Ա կարգավիճակը չլիներ, մեր միջազգային կառույցները միգուցե հավատային, ինչու՞, որտեղ մտածային, դե մեկը կառավարությունից կախված կառույց է, շատ հնարավոր է, որ այդպես էլ անի։ Մյուսը, Ադրբեջանի մարդու իրավ, Ադրբեջանում, դուք գիտեք, որ այս կառույցը, ես նշեցի, որ Բ կարգավիճակ ունեն, դա մի քանի տարի առաջ իրենք իջեցրին ՄԱԿ-ը, հատուկ անկախ հանձնաժողովի եզրակացությամբ իջեցրին, դրանից հետո 2020 թվականին իրենք փոխել են օրենքը, ամրագրել են նույնությամբ մեր այս երաշխիքը, որ հիմա կառավարությունը հանում է, որ հիմա դիմել են արդեն, որ ստանան Ա կարգավիճակ։ Դա իրենց հիմնարար դրույթներից է։ Օրենքը հրապարակված է փոփոխությունով, բանով, ամեն ինչով եւ հիմնավորումներով։ Ունեն նույնությամբ այս դրույթը, ինչ որ հիմա է։ Եվ ինչու համար, որ ստանան լայն աջակցություն, եւ ասեմ ձեզ ավելին, այս մարդու իրավունքների պաշտպանի կամ օմբուդսմանի հաստատությունը որքան ուժեղ է, այնքան բարձր է երկրում ժողովրդավարության աստիճանը։ Այս կառույցը որքան ուժեղ է երկրում պաշտպանված, նշանակում է ավելի պետությունը հստակ կատարում է իր պարտավորությունները, որտեղ այստեղ խոսքը գնում է ինստիտուտը պաշտպանելու մասին, մարդու իրավունքների պաշտպանության պաշտպանի հաստատությունը սատարելու պարտավորությունը պետության պոզիտիվ պարտավորությունն է։ Եվ սա միջազգային նաև կառույցների լինելու է ես ուզեմ թե չուզեմ ուշադրության ուղիղ ներքո, դուք տեսաք արդեն 3 Freedom House կազմակերպությունը խիստ քննադատությանը ենթարկել եւ նշել է, որ դիտել է այս հարցը այդ համատեքստում, ինչ որ ես ներկայացրի, եւ որ սա կխաթարի մարդու իրավունքների պաշտպանի անկախությունը եւ կվտանգի Հայաստանում մարդու իրավունքների պաշտպանության պրոցեսը, ավելին նշել է, որ Հայաստանում առկա ճգնաժամի պայմաններում ավելի կխորացնի ճգնաժամը։ Այս փոփոխությունը նաև, եւ շնորհակալ եմ մեր գործընկերներին այս կարևոր արձանագրումն անելու համար։ Այս փաթեթների նաև առանձնահատկությունն այն է, դուք գիտեք այստեղ, որ մեկ փաթ, մենակ մեր նախագիծը չէ, էլի մի քանի փաթեթ կան, որ ամբողջությամբ մոտեցումը ֆորմալ է, միայն ֆինանսական տեսանկյունից է։ Օրինակ, այդտեղ կա կրթության մասին օրենքում փոփոխության նախագիծ, գիտական եւ գիտագործնական գործնեության մասին օրենքի հետ կապված, հիմա ես ավելի հստակ ասեմ օրենքի անունը, գիտական եւ գիտատեխնիկական գործնության մասին օրենքի օրենքում փոփոխություն, կրթության մասին օրենքում փոփոխություն, տեղական ինքնակառավարման մասին օրենքում փոփոխություն։ Հիմնավորումը նայում ես մարդու իրավունքների տեսանկյունից, ոչ մի հիմնավորում չկա, ոչ մի հիմնավորում, ինչ ազդեցություն կունենա դա օրինակ երկրում մարդու իրավունքների պաշտպանության վիճակի վրա, մեխանիկական մոտեցում է։ Եվ դա վտանգավոր է նաև այն մյուս փաթեթների մասով, ես կարծում եմ մարդու իրավունքների խնդիր կա, վտանգավոր է կրթության իրավունքի տեսանկյունից,
այն կարող է հանգեցնել նաև ուսուցիչների աշխատավարձերի կրճատման, որովհետև հանում է ամբողջությամբ շեմը, որովհետև այս նույն շեմերը կան նաև գիտության ֆինանսավորման ոլորտում, կրթության ֆինանսավորման ոլորտում, սա պաշտոնապես արձանագրված է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության ճիշտ ներկայացված դիտարկումներում, գիտության պետական կոմիտեի դիտարկումներում։ Տեղական ինքնակառավարման մասով սա կարող է հանգեցնել ֆինանսավորումների ոչ միայն կրճատման, որը նաև կարող է իր հետևից բերել միանգամից մանկապարտեզների վրա ազդեցություն, այսինքն մարդու իրավունքների պաշտպանը որպես երեխաների իրավունքների կանխարգելման պաշտպանության ազգային մեխանիզմ, ես շատ կարևոր եմ համարում նույնպես սրան ուշադրություն դարձնել։ Այնպես որ այս մարդու իրավունքների պաշտպանի մասով, եթե դառնամ նորից, սա ակնհայտ հակասահմանադրական նախագիծ է։ Այս նախագիծ ընդունվելու դեպքում ես անմիջապես դիմելու եմ սահմանադրական դատարան, որպեսզի վիճարկվի սահմանադրականությունը, ավելին միանգամից միջնորդելու եմ կասեցնել այս դրույթի գործողությունը, որովհետև դա կարծում եմ այնպիսին է, որ հանգեցնելու է նաև խնդիրներ առաջացնելու երկրի իրավական անվտանգության և ժողովրդավարության համար։